Երկիր ղեկավար են, ժողովուրդը մեղք է, հələ փողոցներում ինչ է, այս առևտուրն էլ չլիներ, մարդիկ սովամահ, ինքնասպան կլինեին։ 70 տարեկան մարդիկ են սաղ առևտուր անում փողոցներում, թոշակն ինչ է, ծիծաղելի թոշակ, բայց հայտարարում են, որ բյուջեն լիքը փող կա, փող կա ձեր նման բոզ ու բաշուկների համար կա, ոչ թե սովորական աշխատող մարդու համար։ Պետք է ժողովրդի մասին մտածեն, ժողովուրդ, էս առուծախն էլ հələ լավ ա, գյուղացին երկու բանջարեղեն միրգ աճացնում ա, ժողովուրդը բերում, ծախում ա, ապրում ա, ինչ են անում։ Տելևիզորը բացում ես, մենակ իրանցն ա, էս երկրից էն երկիր են թռնում, էն երկրից էս երկիր։ Եթե կարում են 1 միլիոն դոլարանոց տներ առնեն, թող այդ պրոտազավոր երեխեքին հասնեն, կամ բանեն, Հրաչյա Հակոբյանին հարց են տալի, քեզի այդ տոմսերից տվին, ասում ա, հա, տվին, ում տվին, պատահական մարդուն։ Այդքան ինվալիդ երեխեք ունենք, ջահել տղեկ, որ գնացել զոհվել էին, թող տաներ այդ ջահել երեխեքին տային, ոչ թե իրանց էշի գներով տոմս ծախեին ֆուտբոլի։ Ամոթ ա, ամոթ, երկիր պտի ղեկավարեն, ոչ թե իրանք միլիոնատեր դառնան։ Սենց երկիր չեն ղեկավարում։ Երկիր ղեկավարել ա Դեմիրճյանը դրանից առաջ։ Դրանց կանանց մասին, իրանց մասին ոչ մեկ բան չի իմացել։ Տելևիզորը բացում ես, խայտառակ վիճակ ա։